Բաժանորդներ, ես այստեղ պատրաստել եմ խմոր, կաթայի խմոր, առանց սառեցնելու տարբերակով։ Սա շերտավոր կաթայի խմոր է, որը պատրաստվում է շատ արագ, շատ որակով, ինքը ունենում է չափազանց շատ շերտեր և ձեզ ներկայացնում եմ, թե ինչպես կարելի է մաքուր կարագով պատրաստել կաթայի խմոր, որը լինի չափազանց առողջարար և արագ։ Սիրելիներ, իսկ այժմ դիտենք պատրաստման ամբողջ գործընթացը, իսկ մինչ դիտելը չեք մոռանում բաժանորդագրվել մեր ալիքում, ովքեր բաժանորդագրված չեն, ինչպես նաև սեղմեք զանգակի կոճակը, որովհետև այս տեսանյութից հետո տեղադրելու եմ, թե ինչպես կստացվի այս խմորով մեր կաթաները։ Պարտադիր կդիտեք, թե ինչպիսի շերտեր կստանանք, եթե պատրաստենք կարագով, և հնարավոր է արդյոք տնական մաքուր կարագով ստանալ բարձր շերտեր։ Իսկ այժմ դիտենք տեսանյութը մանրամասնորեն, թե ինչպես կարելի է պատրաստել կաթա մաքուր տնական կարագով։ Սիրելիներ, ինչպես խոստացել էի, հիմա կպատրաստենք կաթա, նոր տարբերակով, նոր բաղադրատոմսով։ Ինչ է մեզ անհրաժեշտ։ 3 ձու, մոտ 1 ճաշի կդալ աղ, կես թեյի կդալ պեսոկ, ներողություն, կես թեյի կդալ աղ, օքսուս 70 գրադուսանոց, կես ճաշի կդալ և 3 ճաշի կդալ քացավ, ինչպես նաև 1 բաժակ գոլից մի փոքր ավելի տաք ջուր։ Այսպիսով 3 ձվերը կոտրում ենք։ Մեզ անհրաժեշտ է միայն ձվի դեղնուծը, իսկ սպիտակուցը պահում ենք, որպեսզի քսեմ մեջտեղի շերտերին, ինչպես նաև վրան։ Գույնը գեղեցիկ դարձնելու համար, գունային գեղեցիկ երանգ ստանալու համար։ Հիմա կկոտրենք 3 ձվերը, այս տարբերակով, եթե պատրաստենք, մենք հիմնականում մեջը ոչ ձետ ենք գցում, ոչ կարագ, հիմնականում սկզբից շերտավոր խմորը լավ ստանալու համար։ Ամեն մեկը պատրաստում են իրենց տարբերակով, սա էլ մեր տարբերակն է, նոր տարբերակ է, որը դուք էլ կարող եք պատրաստեք և կտեսնենք, թե արդյունքը ինչպես կստանանք։ Հիմա այսպիսով ձվի դեղնուցները արդեն մենք առանձնացրինք սպիտակուցներից, այս բաղադրիչների վրա ավելացնում ենք այնուհետև կես թեյի կդալ աղը, որպեսզի ունենա յուրահատուկ համ, լցնում ենք պեսոկ, որպեսզի ինքը ապահովի շերտերով և քաղցրահամ ավելի հաճելի համով դարձնի, և ես անցյալ անգամ եմ նշել, որ ինչքան բաղադրության մեջ պիսոկ միշտ կլցնենք, մենք ավելի հաջող խմոր կստանանք։ Ուրեմն, քանի որ լիմոնի թթուն կամ կիտրոնի աղը ունի խմորը կրկեցնելու հատկություն, այդպես է մնացել ամեն դեպքում, մենք կլցնենք 3 ճաշի կդալ քացախ մեջը։ Ահա, սա հարենք մի փոքր ու այնուհետև լցնենք քացախը։ Ջուրը նոր քացախը։ Հիմա այստեղ կլցնենք նաև ջուրը, շատ հարիչ պետք չէ մեզ, որովհետև արդեն երբ որ հունցում ենք ձեռքերով, ինքը արդեն շատ լավ հարվում է։ Ահա, այստեղ կավելացնենք շերտեր ապահովելու համար 3 ճաշի կդալ քացախ, խնձորի քացախ է, ահա, սա խնձորի քացախ է, խնձորի քացախը նաև ասեմ, որ չափազանց առողջարար է, ես դրա մասին խոսել եմ, 1, 2, 3 Եվ ես այսօր առավոտյան տեսանյութում նաև նշել եմ, թե ինչով կարելի է պատրաստել կաթան, որպեսզի ավելի առողջարար լինի կամ ցանկացած թխվածքներ։ Ուրեմն կես թեյի կդալ օքսուս, 70 գրադուսանոց օքսուս է։ Այս կան։ Դրա կապահովի մեր շերտերը։ Այլուրը կլցնենք այնքան, որպեսզի ստացվի փափուկ, ձեռքերին չկպճող խմոր։ Հիմա 2 բաժակ կլցնեմ, ալյուր։ Ահա, հիմա գդալով կխառնենք։ Ես ասեմ, գիտեք ինչի համար չեմ ասում ալյուրի չափը, որովհետև ալյուրի չափը կախված է մեր ձվի չափից։ Եթե ձուն խոշոր է, ալյուր մի փոքր ինքը ավելի շատ իր մեջ կպարունակի։ Եթե մանր է, ավելի քիչ։ Հիմա մոտավորապես բաժակով կասեմ, մենք կպատրաստենք, այնուհետև կորոշենք, թե ինչ կան։ Հիմա արդեն վերցնում եմ 3-րդ բաժակ ալյուրը։
Ահա, ինձ թվում է, որ երրորդ բաժակը արդեն բավարար է, որովհետև արդեն ես զգում եմ, որ խմորը բավականին պնդացավ եւ հաջող ստացվեց։ Արդեն քանի որ մեզ մոտ ստացվել է պինդ խմոր, սա արդեն կհունցենք ձեռքերով։ Հիմա արդեն տեսեք, մենք ունեցանք փափուկ խմոր, սա շուռ կդամ սեղանին, որպեսզի հունցելը ավելի հեշտ լինի, այնուհետև կհունցեմ սեղանի վրա։ Ահա, հիմա հունցենք սեղանին, այսպես լավ փափուկ խմոր ստանանք, որպեսզի մեր ձեռքերին չկպչի, վերջում արդեն կարող ենք նաև ձետոդել մեր ձեռքերը։ Բաղադրության մեջ չկա, բայց կարող ենք պարզապես մեր ձեռքերը ձետոդել, որպեսզի խմորի պարունակության մեջ նմանապես մենք ունենանք փոքր քանակությամբ ձետ, որը կապահովի, որպեսզի այն դառնա ավելի փափուկ, թեպետ էլի չի կպնում ձեռքերին, բայց ավելի չկպճող խմոր։ Հիմա արդեն տեսեք մեր խմորը համայրը արդեն պատրաստ է, մի փոքր ձետ ենք քսում, այսպես բռի մեջ։ Այսպես մի բուր, երկու ձեռքերով այսպես ձետոդում եմ ու նորից հունցում ենք խմորը։ Տեսեք ինչքան փափուկ մենք լավ ընդիշ խմոր ստացանք։ Ահա։ Գաթա պատրաստելիս ավելի լավ է օգտագործեք մեջը, եթե ցետի բաղադրատոմսով եք պատրաստում, ցետ քան մարգարիններ։ Հիմա խմորը քանի որ պատրաստել ենք, ասեմ մի գաղտնիք ցեզ, որպեսզի մեր գունդը լավ բարձրանա, ոչ թե սառնարանում, այլ կարող ենք հենց սեղանի վրա թողնենք, որպեսզի խմորը ամենակիչը 40 րոպեից 1 ժամ հանգստանա։ Ահա, հիմա գունդը կտեղափոխենք այսպես պոլիէթիլենե տոպրակի մեջ ու կթողնենք, որպեսզի այն հանգստանա 1 ժամ։ Ահա, հետ սեղանի վրա թողել ենք, ինքը արդեն համարյա 40 րոպե 1 ժամի չափով ասեմ նորից հանգստանա եւ հիմա մենք ունենք այսպիսի փափուկ հիանալի խմոր, տեսեք ինչքան լավ փափուկ խմոր ենք ստացել։ Սա հիմա կբաժանեմ 6 հավասար մասերի, ահա, տեսեք ինչքան լավ փափուկ խմոր ենք ստացել։ Եվ 6 գնդեր կպատրաստենք, որպեսզի այս մեր գնդերներ թողնենք, որ հանգստանան 1 ժամ։ Ամեն մի գունդը թողնում ենք նորից հանգստանա 1 ժամ։ Այս խմորի գաղտնիքը կայանում է նրանում, որ խմորը թողնում ենք հանգստանա 1 ժամ։ Խմորը հանգստանալու մեջ է կայանում նրա բարձրանալը։ Հիմա արդեն 6 գնդերը պատրաստ են, նորից վրան կերակրի թաղանթ կանցկացնեմ եւ կթողնեմ, որպեսզի այն հանգստանա նորից 1 ժամ։ Տեսեք, ես արդեն ձեզ ասել եմ, որ կարակով պիտի պարտադիր պատրաստեմ, սա տնական կարակ է, դա բորյալ չեմ կտրատել, որպեսզի դուք տեսնեք։ Թե ինչպես կարելի է պատրաստել տնական կարակով, որպեսզի ունենա մեր գաթան բարձր շերտեր, ինչպես նաև լինի առողջարար, որովհետև ես այսօր ձեզ ներկայացրի, որ մարգարինով ցանկացած կերակրատեսակ չափազանց վնասակար է առողջությանը։ Երբ որ դուք օգտագործում եք մարգարին, ինքը նա նպաստում է ձեր վատ նյութափոխանակմանը, ինչպես նաև ներկայացրել էի, որ այն պատճառ է դառնում գիրացմանը, շաքարախտին եւ շատ հիվանդություններին, նույնիսկ քաղցկեղ է զարգանում։ Դրա համար շատ կարևոր է, որպեսզի օգտագործեք կենտրոնական ճարպեր, ինչպես նաև կարակ։
Այսպիսով ես կարակը հիմա կկիսեմ, դրել էի որպեսզի փափկի, մի փոքր էլ կթողնեմ փափկի, հիմա կկիսեմ ձեր ներկայությամբ, կպատրաստենք միասին կարակով, կարակ եւ ալյուր կլցնեմ մեջը եւ ասեմ, մի գաղտնիք ձեզ հետ կիսվեմ եւս։ Օրինակ շատ հաճախ ներկայացվում է, որ մարգարինը, քանի որ ինքը ավելի բարձր ջերմաստիճանում է հատվում, ավելի լավ է բարձրացնում շերտեր։ Ասեմ, եթե ուզում եք, որպեսզի կարակով պատրաստելուց կաթաները բարձրանան շերտը, ավելացնում եք պարզապես աղ։ Աղի օգնությամբ մենք կստանանք յուրահատուկ բարձր շերտեր։ Հիմա ես այստեղ կավելացնեմ մոտ 1 պտղուց աղ։ Իմ ձեռքից տակել խոշոր աղ է, ասեմ։ Եվ սրա վրա կլցնեմ ես 1 բաժակ ալյուր, որպեսզի կարակը արագ չներծծվի կաթայի շերտերի մեջ, եւ կհունցենք եւ արդեն ես ցույց եմ տվել, թե ինչպես պիտի փափուկ զանգված ստանանք։ Հիմա այս կարակը այսպիսի վիճակում կթողնեմ, որպեսզի մի փոքր եւս հալվի։ Նորից եմ ասում, սա ես չէի կիսել, որպեսզի դուք տեսնեք, որ ես պատրաստում եմ տնական, նույնիսկ տնական կարակով, որի մեջ կա նաև թանի մի փոքր ավելի շատ չափաբաժին։ Ահա, հիմա տեսեք, մեր կարակը բավականաչափ փափկել է, վրան կլցնենք 1 բաժակ ալյուր եւ այսպես ձեռքով կշաղախենք։ Այսպես կշաղախենք, մինչև ստանանք համասեր զանգված։ Միայն կարակը չեմ քսել, նորից եմ ասում, ալյուր ենք ավելացնում եւ որպեսզի շերտերը լավ բարձրանան, աղ։ Ահա։ Հիմա տեսեք, այսպես սիրուն ստացա, կամ գեղեցիկ։ Հիմա սա նորից կկտրատեմ։ Մենք ունենք 6 սեկունդ, սա էլ կբաժանենք 18 մասի, որպեսզի 3 անգամ քսենք մեր գնդերի մեջ եւ ասեմ, մեր գնդերը չենք սառեցնելու։ Խմորը նմանապես չենք սառեցնելու։ Ահա։ Սրանք էլ ամեն մի կունդը նորից կբաժանենք 2 մասի, պետք է ստանանք 18 հատ փոքրիկ գնդիկներ։ Հիմա տեսեք 18 մասի բաժնեցի, վրան ալյուր եմ շաղ տվել եւ այսպես գնդիկներ կանեմ, որպեսզի մի անգամից տեղադրեմ ու բացեմ, որ արագ լինի եւ շատ ժամանակ էլ մեզանից չխլի։ Այսպես շատ գնդերի գեղեցկության հետևից կարող եք չընկնել, պարզապես միացնում ենք իրար եւ վերջ։ Ալյուր էլ տվեք, որպեսզի ձեռքերից չկպնի։ Ահա։ Հիմա արդեն մեր կարակի գնդիկները պատրաստ են։ 18 հատ ստացել ենք։ Մնում է, որպեսզի այն տեղադրենք հեշտով գնդերի մեջ։ Ասեմ, գնդերը շատ չենք թողնում, որպեսզի մնան 10 րոպեից կարող ենք անել։ Հիմա ալյուրով կբացենք գնդերը եւ տերտով կտեղադրենք մեջը։ Ահա, այսպես։ Շատ չենք բացում գունդը։ Ալյուրը մի փոքր շատ ենք անում, որպեսզի կարակի գնդիկները շատ չներծծվեն մեջը։ Ես կանա աշտեն բավական է։ Վերջ, հիմա վերցնում ենք մի հատ կարակ, այսպես, շատ հեշտ, էլ պետք է չէ շատ տարածել, քանի որ մի քանի անգամ բացելու ենք։ Այսպես, ծրարի պես կտնենք մեջը, կփակենք, կտնենք, որպեսզի այն հանգստանա 10 րոպե, այսինքն հեշտականությամբ կանենք, մինչև մեկը անենք, մյուսը արդեն 10 րոպե հանգստացած կլինի։ Եվ այսպես կշարունակենք բոլոր գնդերի մեջ տեղավորել կարակը։
Սա էլ մի հատ անեմ տեսնենք, իսկ մնացածը կանեմ մենակ։ Հետո նորից կմիանամ ձեզ հետ։ Ահա։ Ալյուրը նորից շատ ենք լցնում մի փոքր։ Ահա։ Նորից այսպես կարակ կտնենք մեջը, կծալենք ծրարի նման և կթողնենք, որպեսզի այն հանգստանա 10 րոպե։ Ահա, հիմա տեսեք, այս 6 սեկունդը միաժամանակ բացեցինք, հիմա նորից արդեն մոտավորապես 10 րոպե անցել է։ Նորից կբացեմ, առանց սառնարան դնելու միանգամից բացում եմ նորից մյուս խմորները և տեղադրում եմ մեր կարակով ալյուրով պատրաստած գնդիկները մեջը։ Ահա, հիմա նորից սա բացում եմ։ Էլի ալյուրով բացում ենք։ Հավա, սարաչապ ինքը կտարածվի աշտեն կարակը իջա ամբողջ մագերեսով մեկ, որպեսզի շատ չտանջվեք, քսելուն շատ ժամանակ չտրամադրեք, քանի որ գատան իրենից էլ շատ ժամանակ ատար է, դրա համար ես ուզում եմ ձեզ հետ կիսվել ավելի արագ, ավելի սեր տարբերակով։ Ասեմ, ես ինքս էլ շատ տեղեր նայել եմ, որպեսզի սովորեմ այն տարբերակները, որոնք ձեզ կօգնեն, որպեսզի ավելի արագ կարճ ժամանակահատվածում ստանաք ավելի լավ արդյունքներ։ Ահա, այսքան կբացեմ, նորից մի փոքր աշտեն մեծ։ Եվ կտեղադրենք նորից կարակը մեջը։ Ահա, այսպես մեջտեղի հատվածը նորից կտեղադրենք, նորից այս ձևով կծալենք, մի հատ էլ այսպես կծալենք երկրորդ անգամ, որպեսզի ավելի շատ ծալեր ունենանք։ Ահա։ Ու կտեղադրենք այսպես։ Երկրորդ անգամն էլ այսպես կտեղադրենք։ Ահա, տեսեք ինքը ինչքան շատ ծալեր ունի։ Ահա։ Մի հատ էլ բացեմ, մնացածը արդեն ինքս կանեմ և կկիսվեմ նորից ձեզ հետ միասին։ Ուրեմն այս պրոցեսը կատարում ենք 3 անգամ։ Արդեն ես 18 կարակի գնդիկներ պատրաստեցի ձեզ հետ միասին։ Ահա, նորից կարակը կտնենք միջին հատվածում, այսպես, այսպես կծալենք նորից, ահա, մի հատ էլ այսպես մեջտեղից կծալենք և այսպես կպտտեցնենք և կտեղադրենք, որպեսզի նորից մնա 10 րոպե։ Հիմա տեսեք, երկրորդ անգամ էլ փաթաթեցի, ինք ունի այսպիսի տեսք, մնաց երրորդ անգամն էլ, էլի առանց երկար բարակ թողնելու, վերջացնելուց հետո անմիջապես նորից բացում եմ երրորդ անգամ։ Հենց այսպես էլ բացում եմ, որպեսզի ինք ունենա առաջ շերտեր, կրդնագով այսպես բացում ենք գնդերը։ Պարզապես մի փոքր ալյուր ցանելով վրա։ Մի փոքր շատ թե քիչ արդեն դուք կզգաք, որպեսզի ազատ գրդնակը շարժվի վրան։ Էլի բացում ենք, այս անգամ ավելի մեծ մասշտաբով։ Շուրջ ենք տալիս նույն ուղղությունով էլ վերջացնում ենք գրդնակով բացելը։ Հիմա, ահա, նորից դնում եմ կարակը վրան, այսպես, և այս անգամ այսպես եմ ծալում, այսպես, ռուլետի նման, կամ ավելի շուտ փաթաթում եմ։ Ահա, ու այսպես 3 անգամն էլ լրիվ տարբեր եմ անում, որպեսզի ունենանք հարուստ շերտեր։ Ահա։
Ուղղակի ուշադրություն դարձրեք ինչպես են փաթաթում շերտերը, որպեսզի ձեզ մոտ էլ շատ ավելի հեշտ ստացվի։ Նորից այսպես ձեռքերով պարզապես կարող ենք մի քիչ լայնացնել մասշտաբը, այնուհետև մի փոքր ալյուր ենք շաղ տալիս վրան եւ ներքևը եւ վերևի հատվածը, օրինակ ես խորիզով կատարել եմ, որտեղ ոչ մի գրամ ալյուր չեմ ցանել, որովհետեւ իր մեջ կարագի պարունակությունը չափազանց շատ էր։ Իսկ այս տարբերակով, քանի որ իր մեջ կարագ ընդհանրապես կամ թե չի պարունակվում, միայն վերջում եմ ես ցիտոդել ամբողջ զանգվածը, դրա համար մեզանից կպահանջվի անընդհատ ցանել ալյուր եւ թե ներքևի հատվածում եւ թե վերևի շրջանում։ Եվ կբացենք։ Բավականին լայն մասշտաբով ենք բացում։ Հավասարությանը շատ ուշադրություն մի դարձրեք։ Ալյուրը մի քիչ շատ ենք ցանում, որպեսզի ինքը տակը չկպնի։ Նորից ենք բացում։ Կարագը նորից կտեղադրենք մեջտեղի հատվածում, այսպես, և կփաթաթենք ռուլետի նման։ Վերջ, մնացածներ կանեմ, նորից և կկիսվեմ վերջնական արդյունքով ձեզ հետ։ Հիմա մեր գնդերը արդեն երրորդ անգամ արեցինք, այս պոչի հատված այսպես ներսը կթնենք ու արդեն մեր 6 սեկունդներ պատրաստ է։ Ահա, սիրելիներ, այսօր այսքանը ինչ կցանկանայի պարզապես կիսվել ձեզ հետ։ Հիմա ես մեկը կպատրաստեմ, մեկ ուրիշ տեսանյութով կտեղադրեմ, թե ինչպես կստացվի մեր քաթան, իսկ այնուհետև արդեն կշարունակենք ուրիշ բաներ պատրաստել։ Սա էլ կտեղավորենք գեղեցիկ թաղանթների մեջ, որպեսզի օդ չխաղա ու ինքը ավելի պաշտպանված լինի երկար ժամանակ։ Եթե ուզում եք պահել այս խմորը, կարող եք մոտավորապես 2-ից 3 ամիս պահել, բայց սառնարանում չեք դնում, որպեսզի չսևանա, այլ կտեղադրեք սառցախցիկներում։ Այսպես գեղեցիկ, ինչքան օդ չխաղա, այս կերակրի տոպրակները ավելի հարմար են, որպեսզի փաթաթեք քաթաները։ Իրենք ավելի երկար կմնան։ Մշկերի վրա էլ, եթե տեսնեք սուպերմարկետներում շատ հաճախ այս թաղանթներով են падում միշտ բանջարեղեն եւ կտեսնեք, որ իրենք ավելի երկար են մնում։ Դրա համար ավելի ճիշտ կլինի, որ այս կերակրի թաղանթներից օգտվեք, եթե ուզում եք, որպեսզի մեր կերակրատեսակները պահեն։ Այս հետևի կողմի հատվածից է կարող են ունենք այսպես ինքը գեղեցիկ տեսք ունենա։ Այս վերջիններ կմնա, որպեսզի ես պատրաստեմ կաթա եւ կիսվեմ ձեզ հետ վերջնական արդյունքով։